Մենք արդեն ակնատես ենք եղել հայկական պաշտամունքի վայրերի եւ հուշարձանների ոչնչացման նախադեպերի հետ եւ դրանք արդարացնելու պաշտոնական հայտարարությունների հետ։ Այս հարցը մեր մշտական ուշադրության եւ աշխատանքի շրջանակներում է եւ հստաբար նկատել եք, որ միջազգային մեր գործընկերները ամենախիզ ձևով քննադատել են հայկական պատմամշակութային ժառանգությանը ոչնչացնելու եւ իրենց ինքնությունը փոխելու ցանկացած միտումները։ Այս հարցը նաեւ մտել է քաղաք գործընթացի օրակարգի մեջ, ինչի մասին վկայում են համանախագահ երկրների դեկտեմբերի 3-ի 2020 թվականի դեկտեմբերի 3-ի եւ այս տարվա ապրիլի 13-ի հայտարարության մեջ պարունակող դրույթները։ Մենք աշխատում ենք մասնակիտացված կառույցների հետ, շատ սերտ ենք համագործակցում UNESCO-ի եւ այլ կառույցների հետ եւ նաեւ ուզում եմ ասել, որ այսօր շատ կարևոր է միջազգային հանրության մոտ բարձրացնել այս խնդրի իրազեկության հարցը, բարձրացումը եւ մեր գերատեսչությունը եւ համակարգը աշխատում են շատ հետեւողականորեն այդ ուղղությամբ եւ ես կբերեմ մեկ օրինակ այս ապրիլի 24-ին արտգործնախարարության նախաձեռնությամբ բացվեց Արցախ վտանգված ժառանգություն ցուցահանդեսը, որին մասնակցել են Հայաստան ժամանած բարձրաստիճան պատվիրակությունները։